Ողջույն բոլորին, ողջույն կրկին մենք Instagram-ի ուղիղ եթերում ենք, բոլոր նրանք, ովքեր դիտում են Instagram-ով ողջունում եմ, նաև ողջում եմ բոլոր նրանց, ովքեր դիտում են մեզ YouTube-ով, ու ուզում եմ ասել, եթե մինչև էս բաժանորդագրված չեք YouTube-ի ալիքինին, սեղմեք բաժանորդագրվելու վրա, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դիտեք բոլոր վիդեոները։ Այսօր ով կիմանայի հերթական լայվնա ու այսօր հերթական շատ հայտնի, սիրված ու տաղանդավոր հյուրը մենք ունենք, կարծում եմ արդեն շատերդ գիտեք իմ ստորիներից, այսօր մեզ հյուրագալու Գոռ Հակոբյանը, տաղանդավոր երաժիշտ, տաղանդավոր դերասան ու փորձելու է հասկանալ, թե իր ընկերներից ով կիմանա մեր տված հարցերի պատասխանը։ Ես հիմա ավանդույթը չեմ խախտում ու միանգամից փորձում եմ միանալ Գոռին։ Մի վարկյան, մի րոպե։ Ես արդեն գտա Գոռի ուղարկած հայրեն ասած զոպերոսը և հիմա սեղմամ հես դրա վրա, եթե սեղմավի, չի սեղմում, ինչ-որ մի վարկեն։ Կտանք։ Գոռ ջան, ողջույն եղբայր, բարև, Գոռ ջան, ո՞նց ես։ Լավ, դու ասա, ո՞նց ես աղբեր ես։ Լավ, ո՞նց ես դիմանում, առաջին հարցը հետ եմ տալիս ես միշտ, ես կարանտինային։ Իմ մոտնես չի, որ ես տանն եմ միշտ, ճիշտ է, խախտում եմ կարանտինը, բայց հարգելի պատճառներով, նկարահանման եմ։ Դուրս ես գալիս։ Դե հա, ուզենք պիտի դուրս գանք։ Իսկ ոնց է, ինչ կա դրսում, դուրսը ոնց է, չի պատմեմ ես մի քիչ դրսից, ինչ կա։ Անձրևաց, ուտ ենց, հիմա դու ասա։ Ես ոչ մի բան չկա։ Ես ինչ ես մեր գլխին սարքում, ես ինչ ես անում։ Ես ոչ մի բան չեմ անում, ես ուզում եմ ասեմ Գոռ ջան, նախորոք ասեմ, որ ինձ այս նեղանալ չկա, որտև ես հարցերը են, որ պապայի արև ես չեմ գրում, այսինց ասեմ, ինձ գրում ուղարկում են, կռիս գյադեք։ Անկեղծ ասում եմ, վերջում ով ուզում է իրանց համարները կարամ տամ, որովհետև իսկականից այդքան էլ հաճելի հարցեր չեն տալիս, մերք եմ հետս ոնց որ մարախուղ լիներ։ Հա, ինչ էի ուզում ասեի, ու տենց ոնց որ զբաղվում ենք էլի երեկոյան, շատ մարդիկ կրում են, շատ մարդիկ կրվում են, բայց իրականում հաղթում այս ամենի մեջ մի բան, որ մարդիկ ծվրվում են ուղակի դիտելով այս ամեն ինչը։ Ես շատ ուրախ եմ Գոռ ջան, որ դու եկել ես մեզ հյուր, ու ես հիմա ծանոթացնեմ կանոնները բոլոր այն մարդկանց, ովքեր որ գուցե առաջ անգամ են նայում ու տեղյակ չեն։ Ուրեմն Գոռին տալու ենք 1.5 րոպե ժամանակ, ինչպես մեր բոլոր հյուրերին, եւ 7 հարց։ Ունես 7 հարց ու ամեն մի ճիշտ պատասխանի դեպքում մնում է քո ժամանակը ստաբիլ ենքան, ինչքան որ ունեցել ես։ Եթե սխալ ես պատասխանում 10 վայրկյան, մենք ոնց որ ասում են, հանում ենք քո ժամանակից, մնում է 1 րոպե 20 վայրկյան, հետո տենց 1 րոպե 10, 1 րոպե ու մեկ էլ հոպ, անսպասելի մարդիկ կրվում են։ Ինտելեկտուալ հարցեր է։ Ինտելեկտուալ, այո, ինտելեկտուալ հարցեր, այս ամեն ինչում ընդհանրապես կապ չունի, դու գիտես հարցերի պատասխանը թե չէ, մեզ ամենակիշն հետաքրքրում մեր հյուրը գիտի թե չէ, կարևորը իմանան քո այն ընկերները, ում որ դու կզանգես, կամ ոչ ընկերները, ծանոթները, չգիտեմ, պատական համարի կարողա զանգես, ամեն մարդ մի ձևա որոշում, Գոռ ջան, ինձ թվում է արդեն պարզա ունես մի հատ օգնության հնարավորություն, դա այն է, որ ասում ես օրինակի համար, այս հարցը ձեր չի, ես մեկին գտնեմ, որ գիտի, մենք փոխում ենք հարցը, ես տալիս եմ ուրիշ հարց ու այդ իսկականից ձեր չի, որ ինչ-որ մեկը գտնի, ավելի դժվար հարցը լինում։ Սկսենք։ Okay, բոլորը արդեն կարծում եմ պատրաստ են, մենք կարանք սկսենք, Գոռ ջան, ու միանգամից ես ուզում եմ առաջին հարցին հասնեմ, որը ուղարկել են կրիսները, ու առաջին հարցը հնչում է այս ձևի։ Դու պետք է 1 րոպե 30 վայրկյանի ընթացքում գտնես քո ընկերներից, քո շրջապատից այն մարդուն, ով գիտի, թե հայտնի
Կլոն սերիալում ինչ էր Ջեյդի տալի անունը։ Հայտնի Կլոն սերիալում ինչ էր Ջեյդի տալի անունը։ Բայց մի ժամանակ գնաց արդեն։ Չէ, չէ, հենց հիմա մենք այդ կմանգանք, այն մարդուն հենց վերցնեն են նոր ժամանակը գնում է։ Բայց հայկականը դիմչում, չէ՞ Տալբարը։ Տալբարը։ Նա լի տարբեր իմաստներով է։ Հայկական սերիալ է դարել։ Հիմա մենք իրար հետ մտածենք, ունես ֆանատ։ Ես պատասխան ունեմ։ Կներ ովքեր ֆանատներ։ Ես պատասխան ունեմ, կինս եկավ հուշեց։ Կլինի՞ դա։ Բայց չէ, պետք է զանգես ուրեմն կնոջդ։ Լավ, ուրեմն արի զանգենք կնոջս։ Զանգում եմ կնոջ։ Ես կարանտինա մարդիկ գժվում են, տան մեջ իրար զանգում արդեն նորմալ է։ Բայց օքեյ, հարց չկա։ Բայց հա, մեկ է հիշում, կարևոր մի հատ էլ բան, ամեն մարդու կարաս մի անգամ ընդամենը զանգես։ Այդի որպես։ Օքեյ։ Զանգում ենք կնոջդ, ով քեզանից մի քանի մետր հեռավորության վրա է, հա, գտնվում։ Ու որ դե ինքը հյուրասերիակում է եւ խոհանոցում։ Դու չես նայել կլոնը, գոր։ Ես չեմ հիշում։ Ես Կասանդրան եմ նայել, Սանտա Բարբարան։ Այո, ավելի վրիժարունները։ Ու վրիժարունները։ Վրիժարունը։ Չէ, որոգացել եմ նայել։ Որոգայթ է։ Հայկական է։ Որոգայթ նորոգայթ է։ Ջահը ձերքին մահ կողքին է սերիալը։ Ջահը, հա, էդ է։ Հա։ Իսկ դու գիտես, որ որոգայթի ժամանակ ասում են քաղաքում մարդիկ դրսից գալիս էին տուն։ Կար տենց բան, հա։ Էդ սերիալը կոլորիտային ա եղել մեր իրականության մեջ տենց, հա, համոզված եմ, որ Լիբերոգայտը բրիգադան էլի, ինչքան տենց գողական միտումներով ֆիլմեր նկարեն, այդքան տենց սանալի նում ինքը։ Սովորում էին դուրս են գալի դու սկսեն իրար խփել։ Ահա, քուրիշ բանել։ Օքեյ, զանգարում ենք։ Գորի կնոջը, ով գիտի JD տալի անունը։ Ահա։ Ու 10 մինուտ։ Մենք բոլորս միասին կսենք, թե Մեր օպեմ սпасե, ապջան, մեր օպեմ, մեր վարդյան։ Դատես հերախոսը, ես մեկով լայվ եմ մտած, մյուսով զանգելս եմ անելու։ Լոգիկա է, չէ՞։ Ես շոյված եմ, որովհետև շատ դեպքերում ես բացատրում եմ երկար ոնց է պետք է անել։ Բարձախոսով։ Հա, բարձախոսով, մի վարկյան։ Հենց վերցնում, հա, ես ժամանակը ասես մի անգամից։ Դավայ, վերցելա։ Նաց։ Ինչ էր հայտնի։ Չէ, ասրեցի ժամանակ բայեմ։ Նազիրա։ Ասեցի, ես լսեցի։ Իսկ գոր, կարող ես իդարնա ավանդույթ իրար հետ հեռախոսով տունը խոսակ։ Ատես լինում է, Գրիգ ջան, ինքը հիմա հղի է ու իր սենյակից դուրս չի գալիս ու երբ որ մենք տես տան մեջ ման են գալիս, իրան մենակ զանգով կարան գտնենք էլի տես։ Մի հատ այդտեղ ծափարություններ արում։ Մաղթում ենք, ես վստահ եմ, կոմենտներ մե բոլորը կմաղթեն ամենա լավ բաները ու մաղթանքները, իսկ արդեն գիտեք թե ինչ։ Հա, մեր երրորդ տղան է ծնվում սեպտեմբերին։ Երրորդ տղան, ոչ լավ է դա, չէ՞։ Բաց չէ, շատ լավ է։ Ես սկսում եմ քո թեթև թաղծոտ աչքերը դեպի աղջիկ ձգտող, բայց դե իրոք թող։ Չէ, աղջիկ էլ կունենամ, ուշ չի հլը, այլ մի վարկյան սպասի կներես, բանա, տենց ձեր բնակավարի մարդը զանգում էլի, մի հատ պատասխանեմ շատ արագ, լավ, անջատեն չհասցրեց։ Ո՞վ է մեր բնակավարից։ Աղասը, ստենդափ շոումեն։ Օքեյ, երևի զանգել են, ասում են Նազիրան է 100%։ Նազիրան է, երևի։ Okay. Ուրեմն, եւ այսպես, առաջի հարցը ճիշտ պատասխանեցիր ու 1.5 րոպե մնում է Գոր ջան։ Իսկ մինչեւ երկրորդ հարցին հասնելը ես ասեմ, որ քվեարկության ենք մենք դել պատիժը ու հաղթելա ավելի դաժան տարբերակը, մենք պարտվողը դեմքին անում է սաֆրվելու, ոնց որ ասում է, փրփուր ու գլուխը մտցնում է հնդկա ձավարով, հայերեն ասած գրեշկայով, լի գրեշկայի մը։ Ահա։ Գորջան, երկրորդ հարցը, ասա, այսպես, ուրեմն, հեսա կզանգեմ։
Ասա արդեն։ Ուրեմն, մի ոպե 30 վայրկյանում պետք է գտնես քո շրջապատից, քո ընկերներից մի մարդու, ով գիտի այս հարցի պատասխան։ Ուրեմն, դիցուկ տրված է, որ ին հավասար է MC քառակուսի, նշված ֆորմուլայի մեջ, ինչն է M-ը, այդ մարդուն դու պետք է գտնես։ Արի օգնության իրավունքից օգտվեմ, որտեղ ընկերներից մեջ մաթեմատիկոս չկա հաստատ։ Շատ արագ ես փոխում, դու ես միակ հնարավորությունը։ Հա, դե դա ինձ հարցա, որ հաստատ չունեմ այդ տեսակ մարդ, որ այդ հարցի պատասխանը կիմանա էլի։ Չկան մաթեմատիկոս խաղացող ընկերներ։ Չէ, մենակ մաթեմատիկոս չկա, խաղադավիկներ, գողականներ, ոստիկաններ, դերասաններ, որ մաթեմատիկոս խաղացած լինեն, այնց ընկերներ չէ։ Չէ, սերիալը մաթեմատիկոս խաղաց։ Չէ, օքեյ, ուրեմն փոխում ենք, բայց ովքեր որ չգիտեն, ասեմ, որ մարմնի զանգվածնա ցույց տալիս, չնայած չեմ կարծում ինչ որ մեկին պետք է ինչ որ մի դեպքում։ Ուրեմն փոխում ենք հարցը, երկրորդ հարցը շարունակում ամենալի երկրորդը ու ընչում է այս ձև Գորջան։ Ուրեմն նշեք Հայաստանի Հանրապետության այն երկու գյուղերը, որոնց բնակիչների մեծամասնությունը մալականներ են։ Սիմյոնովկա, Ֆիոլետովա։ Մոլոկան ընկերներին։ Ինչ։ Սիմյոնովկա։ Ես չեմ կարա հիմա բան ասեմ, պետքա քո հարազատներից մեկը։ Արտադիր պետք է ես ես չեմ կարա ես պատասխանեմ։ Մի ոպե, ապելում զանգեմ, որ այդ երկու ճիշտ պատասխանը ասեմ։ Բա զգացիր, արդեն սկսեց։ Բա ես կարամ ինքս ինձ զանգեմ։ Չէ, չէ, դու ոնց որ հենց սկզբից ուզում ես սահքանները փոխես։ Մի ոպե։ Չէ։ Ձանգի մալական չկա նա հայերոսիտ մեջ միամիտ։ Տատու։ Բայց օրինակ Արի գիտես ինչ անենք։ Քանի որ աղասը լոր մարզից ա ու ինքը երբեմն կարող է նաև Դիլիջանի կողմով ա Սևանովա եկել Երևան։ Կարող է միամիտ այդ ուղերի անունները տեսած լինի։ Կապը շատ թույն կդա։ Հա, կարող է իմանալ։ Ու անունի տակ միամիտ մալական կայնած տեսած լինի։ Հա։ Okay, ամեն։ Որը բայց մի վարքյան, մի ոպե հիշեմ ով գիտի էլ էդի։ Մենք փորձենք։ Ամեն ես գիտեի, մեկը լիներին զանգել։ Լավ, դավայ զանգենք հավաշ։ Այս խաղը չի։ Զանգման գա, okay, մի ոպե 30 վարքյան։ Երկու գյուղ ընդամենը։ Բայց թոլըլա որ դու գիտես։ Ես գիտեմ։ Մարսախոսով են խոսում։ Բացի մի հատ դեմից նաստրոյկան է միջախոս։ Ախպերս չէ, հենա լսի գրիգետ ուղի եթեր եմ անում, հարց ունեմ քեզ։ Շատ արագտամ, հետո կզանգեմ խոսանք։ Դավայցի։ Ուրեմն կարաս ինձ ասես, Դիլիջանով որ գալիս է Սևան, երկու հատ մալականների գյուղ կա, դրանց անունները։ Արա դու հեշտ չես եկե Դիլիջանը վախբերես։ Բարձախոսով ես խոսում։ Չէ, ես գիտեմ, բայց ես չեմ կարա պատասխանեմ։ Պարտադիր ընկերս պետք է ասի։ Արա մեկը Լերմոնտով ունա, ոչ չէ։ Արա մի քիչ ուրիշ է ախբերես։ Չէ, դա լա ճիշտ ասում, մնաս միած։ Սիմյոնովկան լսեցիր, գրիկ, մեկը ասեց, մյուսը աղաս։ Այն մեկն էլա ճիշտ ասա, ես ասեմ քեզ։ Լերմոնտովա ճիշտ է, վсё, հեսա կզանգեմ ախբերես։ Մի հատ կգրեմ գրիկին։ Ասեմ ախպերես։ Սկզբում նենց Սիմյոնը ասաց, յանի կյանքում չի լսա, բայց հետո շատ լավ գտավ։ Ժամանակից վրա էր էլի դաղալություն արեց ախպերես։ Շնորհավորում ենք, մի ոպե 30 վարկյանը մնում է, որովհետև էլի ճիշտ էր պատասխանը, որ շատ լավ ես դու սկսել։ Ու հիմա միանգամից ես առաջարկում եմ աստեն երրորդ հարցին, իսկ երրորդ հարցը հնչում է ավելի դաժան։ Ուրեմն պետքա գտնես այն մարդուն, ով կկարողանա թվարկել հարավաֆրիկյան հանրապետության պետական դրոշի բոլոր գույները։ Աֆրիկացի չկա կոնտակտներից մեջ։ Աֆրիկացի չկա, զանգում ենք, մենք զանգում։ Ընկերոջս։ Okay. Բայց չգիտեմ, այս ժամին արդեն կլինի թե չէ։ Դեն փորձենք։ Եթե չեմ վերցնում, ոչ իման չի տանում քո ժամանակից։ Աֆրիկացի,
Աֆրիկայի պատմությունը լավ գիտի, Աֆրիկայի հետ կապված ինչ-որ Ոբշի երկրների պետությունների գույնդրոշները եւ բաները գիտի։ Եվ գույները։ Գույները եւ պետության մայրաքաղաքները։ Այդ ավարտել պետական համալսանի դրոշներ եւ գույներ ֆակուլտետ։ Okay. Let's think about some intech. Բայց կարանտինի օրով շուտ քնողներ էլ կան, հա? Չէ, ինքը աշխատում է իրաց վրա կարանտինը չի ասում։ Ով գիտի հարավաֆրիկյան հանրապետության դրոշի բոլոր գույները։ Ամի որ չպատասխանեմ, կրվում եմ։ Չէ, դի անգամ պատասխանես, մինչև անգամ մարդու պետք է կազանգենք, մինչև որ գտնենք։ Հա, դա ցա։ Այս հարցը էլ դու չունես, միակ օգնություն ունեիր, էլ չունես։ Հաստատ։ Ես քեզ կարամ Չէ, մի րոպե զանգում եք ուրիշ մարդու։ Լավ, օքեյ։ Ավել չի զանգում ենք նույն մարդու, հալալ աղբորը, տենանք աղբերը կպատասխանի։ Որ ասես հեռախոսը տասի Տայրան։ Չէ, իմանան ասեն եկամ Տայրան հեռախոսը։ Աղբերս պրիվետ, շատ արագ մյատ հարցտամ, հետո կզանգեմ խոսանք, տունն ես դու։ Կարոն տուննա։ Միած կասես հարավաֆրիկյան հանրապետության դրոշի գույները ասի, ինտելեկտուալ խաղեմ, խաղում մի րոպե անցածքում պետք է ասեմ։ Ոնց գալա մարդուն։ Քնած, հա՞։ Չէ, հա կարաս քարտեզ օրենայս, հովոն չի գիտի, հովուլը։ Հա, բոլոր դրոշի 3 գույներ ունի, գույները իջին։ Չեմ։ Հարաֆաֆիկեն հարաբերություն ախտել, ուրեմն նա ինչ գույն կա։ Կարդի։ Հետո։ Շակագույն, սև։ Կանաչ, դեղին սպիտակ։ Կարմի, մանուշակագույն, սև, կանաչ, դեղին սպիտակ։ Մերսի ախպերս կզանգեմ։ Ասացի նա։ Մեր։ Հայ, խզանում են գոր։ Այո, այո։ Խզանում են։ Ասում եմ, չէ, բոլոր ոլորտներից ընկերներ ունեմ, հա, բա, մերսի ախպերս, մերսի։ Այսօր աչքիս բան ես, դու ես գրել ճանաչելու։ Պետք է սա մաթեմատիկայի հարց լինեն։ Չէ, էլ չկա մաթեմատիկայի հարց։ Օքեյ, Գոր ջան, ես շնորհավորում եմ, շատ արագ գնացիր։ Դու իմիջիալոց մեր խաղում եղել են երի դեպքեր, որ առաջի 4-5 հարցը արագ գնացել եմ, բայց հետո այն որ հասել արդեն ամենավերջին։ Ոբշի քանի հատեր, 6 թե 7։ 7, 7, 7 հարց, նա 4 հատ։ 7, 7, օքեյ։ Բայց ես տեմպերով դու շատ մոտիկ ես ինձ գրեշկով ցայելում։ Գրեշկով հատ։ 4-րդ հարցը, այո։ 4-րդ հարցը Գոր ջան, ինչու՞ է այսպես։ Ուրեմն պետք է գտնես այն մարդուն, ով գիտի այս հարցի պատասխանը։ Հիմա ասում եմ հարցը։ Ուրեմն հայտնի ռուսական երկրից մեկում տղան իր համադասարանցու 30-ամյակին տանում է վարդագույն վարդեր։ Ով գիտի այդ համադասարանցու անուն ազգանունը։ Երկում։ Այ sense։ Արա ես գիտեմ, կարամ ասեմ։ Դու ջոգել ես, ես ջոգել եմ, բայց ինքը հին երկա, չէ՞, հնոտ է երկը։ Հնոտ, հնոտ, հնոտ։ Ամի ես ում գտնեմ, որ այդ աղջիկը անուն ազգանունը երկուսն էլ սեյով ասի։ Ով այդ աղջիկը է տասավորել։ Այո, այո, երկուսն էլ սեյով։ Так, զանգում եմ ժամը 11:30-ը։ Հա, զանգում եմ զոհքանջի սախտերը։ Պետք է մենչին զանգե, որտեղ մենչը 90-ականների սաղ արտիստների մոտիկից ճանաչում, հա, բաչիկով բարևունի։ Ես ասեմ, ավելին իրանք 90-ականներին այդ երկին լիքը արադարձել են։ Հա, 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 ես գիտեմ ու մասն եմ խոսում։ Սվետլասը Սալսկիկովա, չէ՞։ Մի քիչ ուրիշ ձև, մի քիչ ուրիշ ձև։ Ազգանունը Սվետա, Սվետա, Սվետա։ Բայց լավ, հեսա ժողովածը ստացի։ Բայց ցույց տու։ Մերս, բարև։ Հələ մի հատ ասա 90 այդ բանը, մի հատ էլ ոչմ նայեցի դիեթը։ Ասա։ Ես կտա ուղղա։ Մհ։ Աբրիս։ Ես էլ չեմ խաղում։
Կարում ենք, ընկեր քեզ, սաղ տանով կարում ենք։ Ես թվա դու սրան էիր պատրաստվում, որ կեզ ժամ ուշացանք։ Չէ, ես նկարում ես կուրսը։ Օքեյ, շնորհավորում ենք քեզ, իսկականից փայլուն, փայլուն ձևի եւս մեկ անգամ հրաշալի։ Thank you, thank you. Պատասխանի համար, Գոր ջան, անցնում ենք առաջ ու հասանք 5-րդ հարցին, մնաց 3 հատ հարց ընդամենը ու դու ոչ մի վարկյան չես կորցրել։ Ու այս հարցը հնչում է այս ձև։ Ուրեմն գտիր այն կոնկերոջը, ով գիտի թե որ դարպասապահն է վերջին անգամ ֆուտբոլի աշխարհի առաջնության ժամանակ դարձել առաջնության լավագույն ֆուտբոլիստ։ Որ դա ես ֆուտբոլիստ արսապ ֆուտբոլիստ արսապ հերոյ եմ։ Ես հասկացա։ Այն կանաչ խաղը, կանաչ օր կա։ Այդ գիտեմ, մի հատ գնդակ։ Որ դարպասապահնա, ուրեմն երկու ներոցն, որ դարպասապահնա վերջին անգամ դարձել աշխարհի առաջնության լավագույն ֆուտբոլիստ եւ որ թվականին։ Որ դարպասապահնա վերջին անգամ դարձել աշխարհի առաջնության լավագույն ֆուտբոլիստ եւ որ թվականին։ Զանգում ենք նորից նույն հարավաֆրիկյան հարցին պատասխանով ընկերոջս։ Չենք կարա իրան զանգենք էլ։ Հա, բայց չենք կարա գներես։ Հա, բայց ինքը չի պատասխանել։ Այդ քարտեզ վրա է տեկա գրած։ Չէ, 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 տենց։ Չեղա։ Так, ֆուտբոլից հասկացող, մի րոպե։ Որ դարպասապանն է առաջ վերջին անգամ դարձել ինչ։ Որ դարպասապանն է վերջին անգամ հարցը մատել հույսի կներես։ Որ դարպասապանն է, որ դարպասապանն է վերջին անգամ դարձել աշխարհի առաջնության լավագույն ֆուտբոլիստ ու որ թվականին։ Որ դարպասապանն է դարձել վերջին անգամ դարձել աշխարհի առաջնության լավագույն ֆուտբոլիստ ու որ թվականին։ Զանգում ենք Ամերիկա Մենչին։ Հենոին չենք կարա զանգենք։ Չունեմ համարը։ Զանգում ենք Մենչին Ամերիկա։ Մի րոպե 30 վարկյան։ Բասիթո վերցնի նոր։ Հա, չէ, հենց վերցնի նոր։ Այմար դու մտածելու բան ունես։ Որ դարպասապանը վերջին անգամ դարձել։ Մենք ես 5 վարկյան տամ գտնես, այտենց ես տալու։ Լավագույն ֆուտբոլիստ որ թվականին։ Թվականին։ Դարպասապանը մեջ եկալ։ Պեցրա ախպես։ Սովա միակ ուրախացնող բանը այն է, որ չվերցնեն։ Որտեւ ով վերցնում է պատասխանում է։ Մի հատ ответа։ Հա։ Ահա։ Հիմա պետք է մանգանք ուրիշ մարդ, որ դարպասապանը վերջին անգամ դարձել աշխարհի առաջնական լավագույն ֆուտբոլիստ եւ որ թվականին։ Պարսի։ Որ ֆուտբոլի հասկացող NPC հաստատողներ կան, այն որ մեկ-մեկ նստում են արուն են վեկալում իրար հետ խոսալուց, ապես էլ ազարթով խոսում են, բայց ես բան չեմ ճոգում ինչի մասին է խոսում։ Իմ մասին է հիմա դու խոսում։ Օ՜, դա PlayStation խաղացող ընկերներին կարամ զանգեմ, չէ՞, ամեն։ Հա։ Մի բաժոսիկը դնեն են կոմ, պատասխանեն։ Ստեղ տաբրա կա զանգի Գրիգոր Դանելյանին, բայց ինձ թվում է Գրիգոր Դանելյանը Գոկորը ֆուտբոլի հետ կապ չունի ախպերս։ Չեմ կարծում, որ իմանա դա։ Ահա։ Так։ Կոմենտներ, հա, իմ մոտ էլ ա երևում կոմենտներ, ճիշտ է։ Հա։ Սպորտային մեկնաբան չունենք, չէ՞ մենք այդտեղ։ Սուրեն Բաղդասյանի զանգը։ Ինքը սխալ կասի։ Ինքը կասի Իտալիա։ Ռոնալդո խոսքի Իտալիա։ Ֆուտբոլիստ չէ։ Ամի ոչ մի տիպի այս հարցից կրոտիկ չեմ կարալի, դե։ Չկա, մի հատ կրոտիկ ունեի վերջացավ։ Մտած պետք է անգամ մանգա միջով գտնես։ Անգամ դու մանգաս միջով գտնես, այ դա ցած ձևը ոնց որ ասում ա։ Խաղը զանգի գոր, լիքը ժամանակ ունես։ Հայկոին են զանգում, ախպեր, մեր մենեջեր Հայկոն ֆուտբոլի մանյակ է։ Ահա, Հայկոին, հա։ Մենք մոռացել էի Հայկոյի պատը, չէ՞ կա սեյ ֆուտբոլի արջտան։ Հայկոն չիմանա, կարաս Հայկոյի ախորը զանգես Ամերիկա։ Կարենն էլ է, հա։ Կարենն էլ է բոմբ ֆուտբոլից, բայց մենակ մնում է պատասխանը ինքն էլ Ամերիկա։ Դա։ Հալո։ Ախպերը, սպրիվետ, մի հատ շատ արագ հարց տամ, ինտելեկտուալ խաղ եմ խաղում Գրիգի հետ, ֆուտբոլային հարց ասանքե, գիտեմ որ դու ֆուտբոլից լավ ես։ Որ դարպասապանը վերջին անգամ դարձել աշխարհի չեմպիոն
Չէ, աշխարհի առաջնության լավագույն ֆուտբոլիստ։ Աշխարհի առաջնության լավագույն չեմպիոն եւ որ թվականին։ Չէ, լավագույն ֆուտբոլիստ։ Լավագույն ֆուտբոլիստ եւ որ թվականին։ Որ դարպասապանը դարձել վերջին անգամ դարձել աշխարհի առաջնության լավագույն ֆուտբոլիստ եւ որ թվականին։ Հա։ Լավագույն ֆուտբոլիստ։ Աշխարհի չեմպիոն չէ։ Աշխարհի առաջնության լավագույն ֆուտբոլիստ։ Ֆուտբոլիստ չի դարել Լորիսը։ Լորիսն է, Լորիսը եղել է Ֆրանսիայի համակարգչի չեմպիոն։ Չէ, չէ, աշխարհի որ դարպասապաննա վերջին անգամ դարձել աշխարհի առաջնության լավագույն ֆուտբոլիստ։ Լավագույն ֆուտբոլիստ եւ որ թվականին։ Եւ որ թվականին։ Հարած Google-ն աներ աշխիսը։ 30 վայ, 25 վայրկյան ունեմ, всё, բրցա։ Գավա խոսակիր արեք։ Ինչ կա։ Բարևում եմ։ Ինչ հարց է, ասում եմ, մի հատ գրի ինձ գոնե պատասխան։ Ես կգրեմ, մի հատի լայվին տես։ Վրատարով է վերջինը դառել։ Է, բրցավ ժամանակես։ Լավ, մեկի անունը ծուր նարսակի։ Հազիվ, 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 շո։ Վերջացել է ժամանակը, գոր։ Լավ, բրցավ ժամանակես, ասում եմ իրավունք ունեմ, ախպերս։ Մերսի կզանգեմ։ Շո, շո։ Շո, կներես, լավ, ախպեր, դե ֆուտբոլիս չգիտենք, մաթեմատիկա ու ֆուտբոլ մի ասային։ Բայց այս պատմության մեջ ամենախնդալներն էր, որտեղ երևաց դու ինչքան ես ֆուտբոլից հեռու, ասիր, ով է դարել աշխարհի առաջնության լավագույն չեմպիոն։ Հա, դե ինքը դե չեմ հասկանում, որ մի բանի չեմ հասկանում, դե լուխ չեմ գող։ Չխնդալու ես, միշտ սիրում եմ ֆուտբոլից չհասկացողներից ֆուտբոլից խոսալ։ Գոր, մի ոպե 20 վայրկյան մնաց քեզ ու արդյոք չի փոխվում։ Մի ոպե 20 վայրկյան։ Մի ոպե 20 վայրկյան մնաց քեզ ու հարցը չի փոխվում։ Էդ էի ասում։ Մի ոպե 20 վայրկյան մնաց, էդի լսեցի, կտրտում ես։ Ահա։ Բայց քո մոտ էլ է կտրտում, է, իմ մոտ, գիտես։ Հիմա իմ մոտ էլ դու ես կտրտում։ Ալենա այդ զվեց։ Մի վայրկյան կապը կա։ Մի վայրկյան։ Չէ, կախել ես մեր հանդեպ։ Հիմա դզվեց։ Հիմա դզվեց։ Դզվեց հիմա։ Օլիվեր Կան 2002 թիվ։ Էդի որտե՞ղ մտածեցի։ Մտա գրել էին կոմենտների մեջ։ Դե տաշա տարբերակներ գում։ Գոր, մի ոպե 20 վայրկյանում պետք է հասկանաս։ Ով։ Ով կիմանա այս հարցի պատասխանը։ Օ, էլի պետք է անեմ մինչև հիմա։ Բատենցա, բատենցա ձևը։ Բա դու գիտես։ Դեմատե հարցը ուշի, օ, որ դարպասը։ Ինգերս կներես, էլի այս թեման իմը չի վաբշե, դրա համար եմ դեբիլի պես։ Ուզում ես զանգի ես կասեմ։ Որ որ դարպասապանը վերջին անգամ դարձել աշխարհի առաջնության լավագույն ֆուտբոլիստ ու որ թվականին։ Այսինքն ճիշտ։ Հիմի մինչև 1:20-ը խոսքի օգտագործեցինք ճիշտ պատասխան չեղավ, կրվում եմ ես։ Բա Իա, բայց դա չի ելնի, ախպեր։ Դե տենց այ մայս խայկանն է, Գորջան, ինձ վերևներից ասել են, ես վարում եմ, ինձ ձեր։ Զանգեցի մեջին, ախպերս, միացու։ Մեջ, պրիվետ, մի հատ արագ հարց տամ, ինտելեկտուալ խաղ եմ խաղում գրիգի հետ, ֆուտբոլային հարց անգել։ Մի ոպե 18 վարկյան ունեմ։ Որ դարպասապաննա դարձել աշխարհի առաջնության լավագույն ֆուտբոլիստ եւ որ վերջին անգամ դարձել աշխարհի առաջնության լավագույն ֆուտբոլիստ եւ որ թվականին։ Վերջին անգամ դարձել աշխարհի առաջնության լավագույն ֆուտբոլիստ եւ որ թվականին։ Թվականը չեմ կարող ասել։ Թվականը չեմ կարող ասել, բայց թվում է էլի պետք է լինի Օլիվեր Կանը։ Օլիվեր Կանը։ Իս թվում է։ Կատեգորիկ թվում։ Okay, ախպեր, տեսնամ ճիշտ է թե չէ, կզանգեմ։ Բայց թվականն է պիտի գտնենք, Գոր։ Բայց թվականը։ Բայց պատասխանը ճիշտ է, Օլիվեր Կան։ Մասամբ է ճիշտ, բայց թվականը։
Արի 10 վայրկյան, արի թվականը չասեմ կոպե։ Չէ։ Թվականը ես ասեմ։ Չէ, չէ, ես կարամ։ Արի սենց ասենք, կամ կամ ես հա, երկու տարբերակ եմ մաքեզ ասում, կամ հանում ենք 10 վայրկյան ու էլի պետք է նոր մարդու գտնես, կամ ես էսի համարում եմ ճիշտ հանում ենք 40 վայրկյան։ Քառասուն վայրկյան ենք թողում տակը, թե 40 վայրկյան հանում ենք։ 40 վայրկյան հանում ենք ու տակը նոր 40 վայրկյան։ Որը ֆուտբոլից հասկացող։ Կամ համարում ենք սխալ, որովհետև իրականում լիարժեք չէր պատասխանը, արի արդար։ Հասկացա, ուրեմն զանգում ենք, Դե ես հանում եմ 10 վայրկյան ուրեմն։ Հանի 10 վայրկյան, հեսա կջոգեմ ու զանգեմ։ Զանգենք Զանգի կանի։ Նանային է, նանայից, նանային ենք զանգում Armenia TV, իմ շատ լավ ընկերոջ է։ Ֆուտբոլի երկրպագու՞ա։ Երևի։ Երևի, գրեթե մեկին պետք է զանգեմ։ Մեկին պետք է զանգեմ, թե չէ, ում զանգեմ ախպեր։ Okay. Մենք դեմ չենք։ Так, դինամիկ։ Մի րոպե 10 վայրկյան։ Նանջան, պրիվետ, մի հատ արագ հարց տամ։ Գրիգի հետ ինտելեկտուալ խաղ եմ խաղում, ֆուտբոլային հարց է, չգիտեմ ֆուտբոլի հետ կապում ես թե չէ, քեզ եմ զանգի։ Որ դարպասապան, հա, մի րոպե դինամիկն ասեմ, որ դարպասապան է դարձել աշխիշտ եւ որ թվականին, թվականն ավելի կարևոր։ Oliver Kahn. Oliver. Oliver Antonovich. Oliver Antat. 2002 գործան։ 2002։ Ահա, հաստատ 2002։ Հաստատ 2002։ Նանան նայում է մեզ։ Նանան մենակ, նանան հասցրել էր մենակ Google-ով 2002-ը գտնել։ Ասում հաստատ Oliver-ը, հաստատ Oliver-ը։ Okay։ Դե կապ չունի, մարդը ասեց ամեն այնտեղից։ Մարդը ասեց հիմա ու մարդը օգնեց, որպեսզի դու ունենաս մի րոպե 10 վայրկյան։ Բայց ճիշտ ասեց։ Այո, ճիշտ ասեց։ Oliver Kahn 2002 թվականին վերջի դարպասապանը, որ աշխարհի առաջին լավագույն ֆուտբոլիստ է դարձել, այնց հետո ոչ մեկ չի դարձել։ Բայց դու ի՞նչ գիտես դա։ Ես չկրես գյադեկն են գրում։ Հա, հա, չկրես գյադեկն են։ Կանն է գրել այս հարցը, հենց Oliver Kahn-ն է գրել։ Որտե՞ղ իմ մոտ գրածը պատասխանը ես, որ ինքն է այսինքն դարը։ Okay, Գորջան, 6-րդ հարցը ինչու՞ է սենց մի րոպե 10 վայրկյանում գտիր այն մարդուն, ով կկարողանա մեզ հստակ եւ ճիշտ ձևով առանց որևէ բաց թողման ասել Long Island կոկտեյլի բաղադրությունը։ Ով կարող է հստակ ասել Long Island կոկտեյլի բաղադրությունը։ Կոկտեյլը, հա։ Long Island-ի բաղադրությունը։ Հեսա նայում ենք բարմեն ընկերներս ուր են։ Գարիկին զանգի ձեր։ 10 սեզոն բարմենը։ Գարիկը Կովեսկի չի կարում դնել։ Так։ Ես չունեմ բարմեն։ Long Island կոկտեյլի բաղադրությունը։ Զանգում ենք Գյումրի, խոսելու ենք մեր Մկոյի հետ, Մանուկյան։ Ռայս կիմանա ինքը, որտեղ դե բար ուներ, բարում է Զակուպ ինքն էր անում, բնականաբար պետք է իմանա։ Հա։ Գնացինք։ Դենականցու Պարբարո։ Այ ավելի է տակքիր։ Աբջան։ Աբջան։ Մեկ պրիվետ քուրջ 10 ուղիղ եթերեմ գրիգետ ինտելեկտուալ խաղ խաղամ միամ կարևոր հարց կա Long Island կոկտեյլի բաղադրությունը Տեկիլա Տեկիլա Իշքան քիշում ջին ու ջին Քանի ինչ ասես մի հատ էլ հերթականությամբ Իշքան քիշում Կոլա տեկիլա ջին Ես ի՞նչ եմ կարող բան ասեմ, դի դու կամ անջատես, չեմ կարող ասեմ։ Լավ, սյո, մեկ, մերսի։ Կոլա տեկիլա ջին։ Հիմա ես ասեմ, որ բաղադրության մեջ մտնում է 6 բան ու 10 վայրկյան գնաց քեզանից։ Էհե, հերո։
Կոլա տեկիլա ջին, վեց տեկիլա ջին, պարագա է մտնում, վեց պարագա, կոլա տեկիլա ջինը, ուրեմն կոլա տեկիլա ջինը երևի կա, բայց ես բարմեն ընկերներ պետք ունենամ ախտեր ստեղ. Long Island, Long Island, Long Island. Under Rafoy under the shvab, che imana. Incha Long Island. Incha Long Island. Incha cocktail. Ora Long Island in match inch ka aghter. Long Island image, վեց պարագրաֆ մտնում, ստեղ Ռաֆոյին են տարբերակ գրում, Ռաֆոն կարող է եւ միամիտ Long Island-ը սարքում են դիմատունը։ Ինչ պետք է իմանա ինքը։ Միասին, չգիտեմ, ինչ գրում են ասում են մայս, ինչ եմ հասկանում։ Ովքի մնա Long Island-ի բաղադրություն։ Օ, 7 բանա մտնում, անգամ ասեմ ավելին, ես հասկացա, 7 Yot pan. Mi pan patmim. Ինչ պատմեմ? Կարամ պատմեմ. Գորետ ենք խաղում, մի րոպե ժամանակ ունի ու ընդամենը 2 հատ հարց. Ու ոնց որ թե շատ մոտիկա հաղթելուն։ Մենակ, եթե հիմա գտնի, թե ում ապետ զանգել։ Ողբեր ախր, դից մարդ։ Ո։ Ահա, ինչ գտար։ Հակոբ Long Island։ Շատ ճիշտ մարդուկ։ Մի րոպե։ Հաբայց դու նայ, ստեղ ասենք հիմա նայում ենք հո լայվը լիքը մարդի իմ ընկերներից, ում համարը ես ունեմ, ու հիմա որ զանգեմ սաղկա ասեն, հետի պտի մտաց է իր դու։ Թո ասեն, տենց գիտես ինչքան են զանգեմ եք ես խալն ասեն։ Ստե տարբերակ կա Արուսիկ Տիգրանյան, ինքը միջայլոց Instagram-ը անթատ կոկտեյլներ ա գցում ես վերջերս իր սարքած։ Արուսի համարը չունեմ ես։ Արուսի համարը։ Այն որ ասաց խառը թե։ Հա, всё, զանգում եմ բարմեն ընկերոջս, գտա Լևիկի համարը, ուղարկեցին, հա։ Ծանոթացալ մեկի հետ։ Չէ, չէ, երթվում եմ, չէ, երթվում եմ, չէ, պրոստ համարը ճունեմ։ Չէ, դնալու կներ, որ սկսակ ընկերություն անել ես ընթացքում, արագ։ Օքեյ, զանգում ենք բարմեն ընկերոջը։ Էլի Գյումրիից է, Լևիկնա, զանգում ենք իրան, տենանք ինչ կասի։ Մնում է պատասխանի։ Մի րոպե, ընդամենը։ Մի րոպե։ Սենցանեմ եղբեր։ Երկար վաղ չենք խոսացել իրար հետ, հեսա կարողա զարմանա, որ զանգելը։ Ու շատ տարօրինակ հարցով։ Հա։ Լևոբ ջան, պրիվետ ախպերս, գորն է Հակոբյան։ Գորը, գորը Հակոբյան։ Ախպերս, մի հատ ինտելեկտուալ խաղ եմ խաղում, մեջը Long Island-ի բաղադրություն են ուզում, 7 հատ բանկա, ասես ինչ։ Ասեմ ախպերս։ Ասա։ Վոդկա։ Վոդկա։ Պետուսեկ։ Հետո։ Բակարդի։ Հետո։ Տեկիլա։ Տեկիլա։ Ջին։ Ջին։ Լիմոնի սոկ։ Լիմոնի սոկ։ Մի քիչ բանի լիմոնի։ Ահա։ Մեկել կոլա։ Մեկել կոլա։ Սաղ ասեց գրի։ Ահա, քո էջ։ Ասեց զանգեմ, մերսի ցավը տանեմ։ Դուք դուք քթար խզարեցիր։
Այո, բրավո, բրավո Գորջան, շնորհավորում եմ։ Ես էլ ֆուտբոլի տեր ախպերս։ Ֆուտբոլի ու մաթեմատիկայի տեր։ Մաթեմատիկայի տեր։ Օքեյ, Գորջան։ Վերջին հարցը հնչում է այսպես. Մի ռոպե ժամանակ ունես ու մեր մշտական դիտողները գիտեն, որ վերջինը միշտ ամենադաժան հարցն է լինում, բայց դե ամեն դեպքում խաղայսի, հիմա պետք է մի ռոպեում, Գորջան, դու գտնես այն մարդուն, ով կկարողանա թվարկել Երևանի վերջին 10 քաղաքապետերին։ Դիպի պրինցիպի զանգենք պրոստը Երևանի վերջին 10 քաղաքապետերին, ոչ մեկ չի։ Կամ վերջին քաղաքապետին։ Հայկոյի համարը չունեմ, փող քաղաքապետին կարամ զանգեմ, բայց ինքը Գյումրիից է, ինքը դժվար իմանա, հա, Երևանի 10 քաղաքապետերին վերջին։ Ես ինչ ես անում դու իմ գլուխը ախպերը։ Բայց հլը մի հատ հիշի ինչքան ժամանակ ունես։ Մի ռոպե։ Այն օրը մարդիկ 5 վայրկյանում ուզում էին աշխարհի 7 հրաշալիքներ ասեին, դու դրել ես ասում ես մի ռոպե։ Ախպերս Երևանի 10 քաղաքապետերի անունները։ Եթե պետք քաղաքագետ լինի, ով որ պետք է զանգեմ, այտենց մարդ սպասի տնանկում ունենք։ Կամ քաղաքապետի քաղաքապետարանի ֆանատ։ Կամ քաղաքապետ պրոստ։ Պետարանի աշխատող։ Քաղաքապետարանի 10 տարիվա աշխատող։ Ասենք օրինակ 10 տարի։ Քաղաքապետարանի 10 տարիվա աշխատող։ Կամ բնիկ շատ-շատ բնիկ շատ պատրիոտ Երևանցի։ Բնիկ քաղաքապետարանցի։ Բնիկ քաղաքապետարանցի։ Գիտես ում զանգի, քաղաքապետանի պահակի համար չես կարճացի, ով փոխվում է ինքը մնում է, չէ՞։ Ինքը միշտ կստաբիլ է։ Ախպեր, դիտի ում զանգի ես։ Հələ ջինի պես հարց ըլներ, հա, ամեն։ Եթե դու Նիկոլին զանգենք Փաշինյանին, ախպեր։ Այս էս ցույց տամ դու ոգևորվի, նայ մոտըս արդեն։ Այի մոտ գրիեչկա չի, ես կստացի քեզ ասեմ, մեր տունը ոչ թրաշի փրփուր կա, ոչ գրիեչկա, մեր տունը։ Դա ի՞նչ ես դու անելու։ Հիմա որ քրվեմ, դերով լվացվելու ես։ Չէ, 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 լսի։ Կա փրփուր դեմքի խնամքի համար, նույն փրփուրն է, ոչ բանը։ Մեկ է սև, ասենք, չգիտեմ, թեյի այդ խոտը, որ մանրացնեմ այդի ճը։ Օրինակի համար։ Օրինակի համար։ Բայց դեռ դու ուրեմն ուրախացի, ես հեսա գտնում եմ քաղաքապետ։ Ես չեմ ուրախացել բացարձակ։ Ախր վերջի երկուսը գիտեմ, Հայկոնա, մեկ է Տարոն Մարկարյանն, հա։ Տարոն Մարկարյանից առաջ Երևան Զախարյան, Զախարյան, հա, երևի։ Ինքն է, ես ասում եմ, որ հեսա տղեկ ասեն, ապես այնգի ասենք ախր։ Դու ամեն քարտախության դիմում ես։ Վայ։ Ախր երթում եմ Մկոյից համարը ուզեցի Լովիկի, ուղարկեց հեսա նայ։ Լովի կատակ եմ։ Նայ ախպեր, վերջի գրածը նայ։ Այս կատակ եմ անում։ Լովիկն է Բարմենզան։ Ահա։ Քաղաքապետերի անունը։ Որը պատրիոտով։ Տիկոն չի իման, ախպեր, Տիկոն, Տիգրան Վիրաբյանը փող քաղաքապետն է Երևանի, բայց ինքը Գյումրիից է, դժվար իմանա։ Չնայած կարող է արխիվում իմանա, չէ՞, մի ոպե։ Կարող է իմանա, զանգենք, ինչ է որ։ Տիկո Վիրաբյան։ Մի ռոպե։ Պաստո Բեկալինոս։ Հա, այս էդ գիտեմ, հենց մի ռոպե են գնում ամեն քայլից։ Հոպ։ Վերցնում են։ Տիկ ջան, պրիվետ։ Գրիգի հետ ինտելեկտուալ խաղամ 58 վայրկյան ժամանակ ունիմ։ Դու Երևանի վերջին 10 քաղաքապետերի անունները կարող ես ասես ինձ։ Հա։ Իհարկե ոչ, լավ։ Կզանգեմ։ Ստոպ դու։ Ստոպ դու։ Այդ կապ չունի, 10 վայրկյան տարավ։ Հա, ես դեմ գնում եմ պրոստը։ Ուզում եմ ինչի վերջ գնա, չէ՞։ Մնաց 50 վայրկյան քես եւ 10 քաղաքապետի անուններ։ Ով կիմանա գոր, արի իրար հետ մտածենք։ Այդ կոմենտներում գրում են, որ Ռաֆոն գրել է, որ գիտի։ Գոր։ Ում, Ռաֆոնը էլ գրել է, որ ինքը գիտի։ Կոմենտներում էտ են գրում։ Լմի ռոպե։ Գնա Ռաֆոն ասում է զանգի ինձ։ Այդի այդ Ռաֆոն չեն, Արկադիկն է Ռաֆոյի անուն ազգանունով։ Ոնց Արկադիկն է Ռաֆոյի։ Արկադիկին չգիտես դու, Լենականցի։ Հա, ոնց։
Ռաֆոն սարկազիկը։ Բա Ռաֆոյան Ռաֆոն Ռաֆոն իրական չի, գոյություն չունի։ Ապրել չի։ Չէ, արկադիկն ալ նենականից երևի։ Արկադիկով, այս։ Ինչ ծանոթացնեմ մի օր ախպերս, այն որ թույն գումար։ Ռաֆոյանն ազգանունով անո։ Հա, ու որ վերցնենք։ Ա հասկացա։ Բայց կարող է Ռաֆոնը։ Ռաֆոյի Ռաֆոյի Ռաֆո Ռաֆո Ռաֆո։ Գիտես ում զանգի գոր լրատվականում աշխատող մարդ, ես տենց օգնում եմ։ Չունես ծանոթ լրատվականում։ Այն որ ինքը 100 տարի է ամեն տարի ասում է Երևանի քաղաքապետ ու տարբեր անուններ։ Դե ջանի շախտը։ Գիտես ասո քանո որո՞ն զանգ են գրելս Ռաֆոն ասում է գիտի ախպեր հենց սпасի Ռաֆոյի համար է չունեմ ես պրոստը ասեմ էսա թոսաղի ման ուրեմն զրա մի րոպե Ռաֆոյի համար ես տենամ փիչ ու անդոյնը ունեմ անդոյն զանգի Ռաֆոյի համար ուզի բայց դա չես հաշվելու հաշվելու եմ ոչ չեմ հաշվելու անդոյն զանգեմ Ռաֆոյի համար իմանամ պիտի հաշվի բա հա կա բա դա տենցա ձեւը Ռաֆոն, ասում եմ գրել է Ռաֆոն ես եմ։ Դու ասա թե ինձ են գրածել։ Հա, դու ասա լի։ Ես են գրածել ես եմ։ Հա։ Դա Ռաֆոնն է։ Ոչ թազա բամբաց այդ մեծ նոր բան իմացա։ Ապելես բա Facebook-ով անուն ազգանը փոխել է Ռաֆայել Երանոսյան, որ ցես լայվեր ենք մտնում, զանգումա վերցում ենք, տենց խոսում ենք հետ, էլի։ Բայց Instagram լինում է նույն անունից երկու հատ։ Չի լինում։ Չէ, մի քիչ ուրիշ ձև են գրում։ Ռաֆուլ Երանոսյանը։ Տակից գծիկ բան։ Լավ, ուզանք ենք։ Պուտինի զանգի գոր։ Պուտինի համար ջնջել եմ ախպերս, չփայցի այդ գյադուն չեմ։ Այս կարանտինին չսկսավ, ասի, դե լավ, դե ինչ մի պետ պիտի գա։ Չեմ կարող մի րոպե ախտոր ջան։ Լիլի Հովերի Լիլի Հովերը եղանակի տեսություն ասում։ Հա, բայց պավիլյոնում ընթացքում լսած կլինի, չէ՞, այսքան տարիների ընթացքում անունները։ Ուղերում աշխատում։ Չգիտեմ, ես տարբերակն եմ ասում, գրում են մարդիկ, ես ասում եմ։ Այստեղ գրել են աղասին զանգի, աղասին չի կարա զանգի, որտեղ զանգել է։ Աղասը գիրով։ Աղասը մենակ հլը որ հայկին գիտի։ Այդտեղից է սկսում։ Բայց ստում է գիտի, որ սենց վստակ գրել, առասը գրել է զանգի գրում են։ Գոր, բայց ասում ճանդամ, չկա, չկա, զանգի Լիլի Հովերին գոնե իմանա կանձևները երբա վերջան։ Էդի ասացին իրեք օրից, Ռաֆոյի համար եմ նանան ուղիղ եթե նայումա ինձ ուղարկե, զանգում եմ Ռաֆոյին էլ։ Նանայի մյուսին բլոկ եմ անելու ես։ Բացի տենակ Ռաֆոն ինչ կասի մեզ։ Ես այդ տղեն այլի վերցնելու։ Հոկտեմբերյանցի, բարի օր։ Բարի օր, ճումեցի ախպեր։ Մի հատ եմ ընձի կսես Երևանի վերջի 10 քաղաքապետների անունները, եթե գիտես։ Ախպեր, ես եթե կամ մեծ չեմ, վերջի 10-ի դժվարի չէ, բայց ու մի շատ… Ասա բան չես գրե։ Ասեք, Տիգրան Անդրանիկ Մարգարյան։ Մենակ արագ ասա, էլ։ Երվան Զախարյան, Պարեն Կարապետյան, Պարոն Մարգարյան, Լավ, դավայք զանգեմ։ Ասա, բայց Անդրանիկ Մարգարյանը չի եղել։ Էս կապ չունի, 10 վայրկյանը մեկա գնում։ Արա, խառնում են, հասկացար է։ Էսի դու Ford Barrett ես շփոթում միշտ։ Գոր 40 վայրկյան զանգի է տղուն։ Այդ տղուն զանգի է, fake Ռաֆոյին զանգի։ Fake Ռաֆոն ալա դու որ տենաս իրան կյանքում էլ չես ուզին երբ զանգի։ Արա ու զանգի։ Հա, հեսա, այս ուրիշ Ռաֆոյա, հա, հեսա։ Բա ուշադիր թե։ Հա, ես չէի տեսա իր կոմենտները։ Ուի, բլոկ անենք։ Որը միրոպե։ Բայց մաս ամփել ճիշտ չասեց Ռաֆոն։ Դե մի երեք հոգու ճիշտ ասեց, բայց դա
չի համարվում, որ մնաց 7-8 մարտ, ով 10-ը ճիշտ ասի այդպես այն չի։ Հարցը։ Արի դա մտածենք։ Քաղաքապետան ու աշխատող։ Հələ սպասի զանգեմ։ Ինգերոջ եմ, բայց էլի չգիտեմ կիմանա թե չէ, բայց ինչքան ժամանակ ունեմ։ 40 վայրկյան։ Նազենի էստեղ գրել են տարբերակ։ Նազոյի համար ես չունեմ ոչ մեկի համար, ժողովուրդ, լուրջ։ Համար դες տղան չունի ոչ մեկի համար։ Մի գրեք այդ տարբերակներ։ Նազոն բայց ձևեր իմանար, չէ՞ ինքը ամենախելացիներ վարում։ Ինչ անենք, ո՞մով գտնենք Նազոյին։ Սոֆի համար։ Իսկ այսա նանան կուղարկի։ Նանան կուղարկի։ Ինչքան ունեմ վարկյան? 40։ Արեմ գետ չեմ կարա, չէ՞ ծխեմ ու ժիրեթերում ես։ Արմուշը ծխել է։ Կներեք, էլի ժողովուրդ ջան, ես տանջում եմ։ Այստեղ գրել են Նազենին հենց հիմա լայվ անում, կարաս չզանգես անջատելու է։ Так. Գրիգոր Դանելյան, ես կարծում եմ տարբեր։ Ախպեր, հա այդ վերջի մի 5 հոգունը, հա, այտենց կիմանամ, բայց այն առաջվանդերն չեն, դա պիտի շատ իմացող մարդ է։ Ինք մեկ է fake rap-ը գիտի։ Այ։ Նախքին իշխանության ներկայացուցիչներ գրում են կոմենտներում։ Զանգի գոքորին գոնե ուրախ կանցնի։ Ես ասում եմ, համար ես քեզ մի հատ բան ասեմ, իմ համար մեկ է, ես սյոնկից եկե գրիմով նստել եմ ալբոմը, հիմա պետք է գնամ լողանամ, так что ես կարամ հանգիստ այդ չայի գույնը դնեմ դեմքիս կծնեմ, բայց բանը ինչ է ասում, Զապադլոյա էլի պրոստա աբիդնիա 6 հարցի ճիշտ պատասխանես 7-րդ հարցը։ Բա համաձայն եմ 7-րդը։ Գոնե Լեննականի վերջի 10 քաղաքապետերին ասել ասել։ Բա, էդի չկանենք դենք։ Բայց ես որ Կոպի ինտելեկտուալ խաղալ խաղամ, ունես հարցեր կտամ, ցանց հետո քեզ կանի, դու սպասի։ Բայց դեթե ինչ ավանդույթ է դառնում։ Բայց ուսես ցաներ մի տար, եթե թեթև տար։ Թեթևը տանում, ախտուր է։ Ցենց ասեմ, ուզում ես, եթե կրվես, ես է կանեմ, հա, այդպես չի որ, իրականը կանեք ինչ հեռա։ Չէ, սպասի։ Wait, my friend. Երևանի վերջի 10 քաղաքապետերը սխացրին, էլի։ Սխացրին, ախպեր, բա ի՞նչ։ Բայց գետ ինչ գցես, քաղաքապետներն ավեմ են։ Չէ, մոխրամանկա դեմը սխտեմ, չէ, ես տենց փնթի խոզ բաներ չեմ անում։ Սխում եմ շատ լավ, մի հատ էլ տենց խոզ բան անում։ Բայց օնակ որը կուզեիր, ծխեիր, թե հանգցներ մոխրամանիր մեջ, թե ծաղկյանքը չծխեիր, պրոստը վեկալ էիր ծեր գետին։ Որը կընտրեիր։ Դեմից ես ինձ եմ վնասում, նենց էլ շրջակա միջավայրին, պրինցիպի նույն բանն է։ Պրոստը շրջակա միջավայրը տենց լավ մին դուս դրուզիտ վատ հարց ես տալի ճշտով, երկար պետք է պատասխանեմ։ Ուզում ես փոխենք այդ իսարքեն կարդ։ Լավ, արի գիտես ինչ անենք։ Մի հատ տարբերակ ունեմ, մի հատ մոտիկ աղջիկ կա, ինքը ժամանակին քաղաքապետանում աշխատել է։ Ահա։ Քի նորի շարի ամասին։ Չեմ ուզում զանգեմ իրան։ Ահա։ Լավ, զանգում ենք ուրեմն իրան, Անուշ։ Զանգում ենք։ Դու բանը դիսպլեյը բայ։ Հենց վերցնում ա, ես խոդ եմ տալի։ Անուշ ջան, պրիվետ։ Լսի, մի հատ ինձ կասես վերջին քաղաքապետերի անունները Երևանի 10 հատ։ Պասի, պասի, մի րոպե։ Դավայ։ Տարան Մարկարյան, Հայկ Մարությունյան, Գագիկ Բելգարյան, Սարի Կարապետյան, Ակաշես Հերամյան, Վանո Սիրադեղյան, Ռոբերտ Նազարյան, Ալբերտ Մավելյան, Երևան Զախարյան, Համբարձուն Գալստյան։ Հաստատ ոչ մեկի չես մոռացել։ Չէ։ Չի մոռացել գրիգ։ Պետք է կախեմ։ Լավ, մերսի։ Կզանգեմ։ Ապե բուժելնիկը կփեց։
Ուզելնիկը խփեց։ Եվ ես հիմա իմ մոտ գրած տարբերակները։ Արա նամերի համարներն են ուղարկում ինձ, չեմ ուզում։ Գոր, տես, ինքը ասեց քաղաքապետերի, բայց ուղակի տասատ։ Ինչ քաղաքապետարանների անունները։ Չէ, ուղակի տասատ, վերջի տասը չէին, երկուած սխալ ասել։ Զգում ես, քաղաքապետարանում, ոնց որ ասում ա։ Երկու հոգու բաց էր թող ընթացքում։ 12 հոգու ասել պետք է ասի, այ դոգու։ Արտաշես Գերմանը շատ շուտ ա եղել։ Հա վերջին 10-ին։ Վերջին 10, 30 վայրկյան գոր։ Էս ինձ թվում ա արդեն պետքա 20-ես քաղաքապետերից մեկին։ Չեմ կարծում ախր է որ քաղաքապետերը էտիկ իմանան ախտեր։ Արտաշես Գերմանը էտի մենակ Վիկիպեդիան 1990 թվին ա եղել։ Արմուշը գրելա կրվողը ինչ անում, իրան էլ այդ է գրել։ Լավ, դի Ամերիկա նոր զարտելա։ Ինչ անենք, արի որպեսի։ Ահա, ուրեմն կրվողը դեմքին փրփուրով փրփուրակում, հետո գլուխը մտցնում է շատ կեղտոտ բաների մեջ։ Արի գիտես ինչ անենք, որպեսի ես նորից շնգնեմ, ասենց ինչ որ զանգեմ խառը մարդկանց։ Արի ես այդ 30 վայրկյանը մի ձև բան անեմ, ասես ջրենք եթե կտրատեց գոր, գոր կտրատեց, կտրատեց, ասում եմ մի բան չի լսում, գիտես, ալո, ահա, ահա, ասում եմ կարենք մեզ անենք իբր ես կրվեցի, ես որտեվ չեմ, չգիտեմ էլ ում զանգեմ։ Մի օքե կա, էլի չեմ ուզում իրան զանգել։ Դե տես, նայ, իբր չէ, կանգնեցանք որ գրվեցիր։ Որտեվ 30 վայրկյանով արդեն շատ, չէ, չէ, դե ոնց իբր, դե խաղա։ Չէ, դժվար է իսկականից, բայց եթե դու ցենց քայլի ես դիմում, ես էլ կասեմ, լսում ես։ Արի երկուսով անենք։ Եթե որոշում ես, որ էլ չէ, արի երկուսով անենք, քանի որ արդեն համարում ենք, որ 30 վայրկյանում չենք կարող գտնենք մի մարդու, ով տասած ընդհանրապես պատմի, մի principi, որ զանգեմ էլ արդեն բոլորը նայել են, Google-ել են, ես իմինչ ու մեր զանգեմ, պետք է ասեն, իմաց չունի այդ։ Ինձ թվում է Google-ացել են, չեն կարա հասցնեն։ Okay, արի դե ուրեմն համարենք երկուսից էլ հա դու չես ուզում գրվես, հա դաղալություն ես անում։ 6 հարց ո՞վ է դաղալություն անում։ Բայց ես եմ դաղալություն անում, սպասի։ Ես լավ խորհուրդ եի տալիս, ինձ թվում է 30 վայրկյանում շատ դժվար է լինելու։ Լավ, զանգում եմ։ Դե principi արդեն մի վերջի 10 հատը, այսինքն 2 հատ այնտեղ սխալ էին ասել, այն վերջի 10 հատի անունները։ Ես առաջարկում եմ դասա։ Okay. Ես առաջարկում եմ իրար հետ անենք։ Դավայ, լավ, իրար հետ անենք։ Որ թող սերտով լինի։ Հա, հա։ Չէ, իմ սերտովենա, որ դու զանգես հիմա ու չասեն։ Հա? Սպասի։ Չէ, դժվար է։ Չէ, դու շատ ես լուրջ վերաբերում։ Արի սենս անենք, արի իտոգում հա էլի կանենք երկուսով վերջում։ Բայց ես հեսա զանգեմ։ Բայց մենք փորձենք։ Մեծ մարդու եմ զանգում, ով որ հաստատ իմ ջոգելով կասի։ Ասելու ես ով է անունը, թե չենք իմանալու։ Չէ, ինկոգնիտո է այդ, կոնֆիդենցիալ ինֆորմացիա է։ Այն Ալֆրեդի սենյակի ձենով է խոսալու, օլո։ Գորջոն ուրեմն։ Լսում ենք 10 վերջին քաղաքապետերի անուն ազգանունները։ Արփի ջան, բարև, Գորնա Հակոբյան։ Ինձ մի հատ գրիգի հետ ինտելեկտուալ խաղ եմ խաղում։ Բացախոս։ Մի հատ ինձ ասես, թե Երևանի քաղաքապետերի անունները վերջին 10 հոգու։ Հա՞։ Չէ, վերջին 10-ինը, մենակ արագ 15 վարկյան ունենք։ Հայկո, Տարեն Մարկարյան, Գագիկ Կարտեսյան, Չեխան Գեկլարյան,
Yerman Zafarian, Robert Nazarian, Karen Karapetyan, Albert Bazelyan, Suren Abramyan, Rana Filadelyan, Ashot Mirzoyan. Բոլորին էլ ճիշտ էր, մերսի, շնորհակալություն։ Դու այդ ժամանակը վերջացել։ Հա, զգացել եմ։ Հա, որտեվ բան է։ 30 վայրկյան դժվար է։ Բայց ով է ինքը, գո։ Կարևոր չի, կարևոր չի։ Մյուս հարցը է դա։ Արուս, պրիվետ, ընդդեմ։ Մյուս հարցը է դա, ով է։ Արուս, ուծերտ։ Okay, համարում ենք այսօրվա խաղը սենց ոչ ասեց ավարտած, մենք կհանդիպենք հիմա արդեն այդ դեմքի ոնց որ ասում է լղոզման պրոցեսում։ Գրիգն ինչ եմ անում։ Ես մի քիչ ուրիշ բանի անում եմ, բայց հա։ Շատ ուրիշ բանի անում եմ, մի քիչ չէ։ Okay, ես վերցնում եմ արդեն փրփուրը։ Ասրի մեջ չեմ ապրել։ Բա ուրա փրփուրը։ Համբերի, կա ամեն ինչ էլ կա։ Դե օքեյ, sense passum ենք։ Հիմա ովքեր նոր են միացա, ասեմ որ ես ու Գորը ագին տարօրինակ բան ենք անում։ Մերը պատմեմ այս անի մեր հոսս։ Չեն լինի փշրվի։ Իմ ջոգելով լավ է։ Շատ լավ է։ Նաուշտիկները չեն կանում։ Դդդդդմ։ Դավայ։ Ես արդեն լցել եմ իմ ձեռքին, հա։ Արշան։ Բացի ես է ձեռներից լցել։ Ո՜յ, ես ծավալում։ Ահա, ճակատից խի քսեցի, բայց լավ դա ջան դամա։ Ուրեմն։ Ինչքան շատ էլ է։ Շուտ արա իմը վերջանում։ Ասենք Էրևմա չէ որ ես կյանքում տունը չեմ դրաշվում։ Ուրեմն, ես վերցնում եմ գրեշկան, Գորջան։ Եվ ոնց որ ասում է թաթախում եմ գրեշկայի մեջ։ Բա դու։ Ես էլ երսում եմ թեի խոտը սև։ Դավայ։ Ահա։ 3 4 Լնայ, ծորաշայմը։ Ես էլ ոնց որ կամազի տակ ընկածել եմ, ինքը դեմքը ջնջխվել է։ Բայց ես մեզ կոմնել եմ, ես ասում որ ամաչոտ եմ գորել, ես ասի։ Այս թերի խոտը կարա ինք ծխեինք, ախպեր։ Այս գրեշկենը կարա ինք ուտեինք, գոր, մայսի ավելի կարևոր բաներ ան։ Բերայիտ մեջ այմնել ալացներ։ Ուրի սենց լուրջ բաներից խոսանք, որտեվ խնդալալնելու։ Ինչ նոր երկ սպասենք քեզնից, Գոր ջան։ Ապա չգիտեմ։ Ինչ երկ որ լինի։ Ահա։ Կլիպը սենց եմ նկարվելու հաստատ։ Դածս ցիլա, բայց ինչ բաթա որ։ Ես դες արդեն այստեղ եմ արդեն։ Ինչ լատա որ կաշ թրաշ է իմը։ Կոնը գիտես ինչա սերիալի վատ գրիմա։ Սերիալի վատ դերասանի թրաշ այն որ ներկում են շատ շատ որ։ Մայց խնդրում եմ էլի գոր լուրջ պատմի մոտակա պլաններից ես դեմքով շատ ավտա շատ խնդալ ալնելու։ Ախպերս, ուրեմն այսօր հարշկան եք նկարում։ Հարշկայի շրջանակներում մի հատ երկի պրեմիերա լինելու 15-րդ սերիայում։ Տրաշ ես ատում։ Հա։ Ահա։ Բանը։ Հետո մի հատ եք Չտում ես դու։
Հետո մի հատ է Գևորգ Մարտիրոսյանի հետ եմ դուետանում, տենց։ Okay. Համովա փրփուրով տանը ճայի գույնը։ Դին գրեշ կենել բրյատնի գնումա։ Okay, Կարջան, մերսի շատ։ Տես ես արդար ձեղի, ես էլ լավացի։ Կոն ցեղա կորա դա։ Նիմը ցեղա, ճիշտով ոնց որ գերեզման փորով են դեմ։ Փորում ես լցում ես դեմքին։ Չէ, փորը հելել եմ մեջից։ Ինչա լապատկա չի ունեցել դեմքով փորը։ Տպել եմ վերջում, լավ չի փորը դու ասում։ Լավ չի փորը։ Դու բաթ փորը լավն է դրա։ Դե փոքրա փորը դագաղը չի տեղա, որպես մոտերը դուստա մնացել։ Ոայ արա։ Okay, Gorjan, մենք ասում ենք մերսի, մերսի ենք ասում նաև բոլորնանց, ովքեր հետևեցին, շատ թույն էր քո հետ խաղալը, մերսին էլ քիլիքի քեզ։ Քեզ էլ մերսի, ծավալ տան։ Բոլորին, լավ։ Gorjan, մերսի բոլորից, որ նայեցիք։ Հնարավորինս փորձեցինք ուրախ ժամանց սպարկևել ձեզ, այս տեսքով, ծես հնչեց։ Հա, ստացված է հաստատ։ Ու վերջի հարցը, որ ես տալիս եմ համարյա բոլորին, Գորջան, երբ կանցնենք նորմալ կյանքի։ Մենք արդեն անցել ենք նորմալ կյանքի։ Դու գոր։ Այդի դու։ Չէ, իմ ջոգելով ես տարվա վերջ։ Մի ոսը տես բաներ։ Դե ինչ ասեմ ախպել։ Չէ, որ լրիվ նորմալ չեմ, մի քիչ նորմալ, լավ։ Ամար։ Ամար։ Մերսի։ Շո ես ավատ, ինչ ինձ ձերատալի ավատում է։ Օքե, օքե, ախպել ես։ Օքե, Գորջան, մերսի շատ։ Չո, դե կապո, ծավը տանեմ, լավ եղեք։ Կապի մեջ, Գորջան, կհանդիպենք մենք վաղը, էլի երեկոյա ժամը 10-ին, իսկ թե ով ա լինելու վաղ հյուրը, ասեմ թե չասեմ, Գոր, դու որոշի, թե թողեմ անակնկալ։ Ասա, ասեմ թե չասեմ։ Մենակ ինձ ասա, ական, հետա, Նաուշնիկով եմ, մարդ չի լսում, ասա։ Մարդ չի լսում, չէ հիմա։ Բաղը մեր հյուրն է լինելու տաղանդավոր դերասանուհի Լուիզա Ներսիսյանը, բայց չասես ոչ մեկի։ Չէ, սո, սո, պայմանավոր է։ Մեր մեջ, օքե։ Սո, դավաց է, Ջորջան, բարի գիշեր ձեզ։ Սո, ձմեր պապ եմ, բարի գիշեր, թորնիքներ։ Տեսցում, արմուշ և արդիկ։ Բաժանորդագրվեք իմ YouTube-ի ալիքին, սեղպեք ստարգակի վրա, որպեսի առաջին է դիտեք իմ վիդյոները, որովհետև ես տունը նստած, ոնց ասում եմ վիզ եմ դնում, որ դուք էլ տունը նստած, ձեզ լավ ընսկեք։ Բգ։